Սիրելի բարեկամներ, սրտանց ողջունում եմ ձեզ եւ բարի գալուստ մաղթում Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայր։ Տարիներ շարունակ ձևավորված ավանդույթի համաձայն մենք հանդիպում ենք տարեվերջին, որպեսզի հրաժեշտ տանք անցնող տարուն, ամփոփենք եղածն ու արածը եւ նախանշենք ապագայի անելիքները։ Ձեռներեսները յուրաքանչյուր հասարակության ամենաաշխույժ խավերից մեկն են։ Մենք ձեռնարկատիրության հաջող աշխատանքով ենք ստեղծում նոր աշխատատեղեր, նոր ապրանքներ եւ նոր ծառայություններ։ Գործարարության ամենաանհրաժեշտ նախապայմանն է անհատական նախաձեռնությունը։ Դուք արդեն իսկ առանձնացել եք Հայաստանում ձեր ծավալած գործնեությամբ, ուստի եւ ձեզնից յուրաքանչյուրի աշխատանքը պետք է լինի իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Հենց այս տրամաբանությամբ է սկսել իր աշխատանքներն արդեն 100 օրը բոլորած մեր նոր կառավարությունը։ Գալիք տարվա եւ ապագայի համար մաղթում եմ, որ կառավարության եւ ձեռներեսների համագործակցությունը ամրապնդվի ավելի բարձր մակարդակի վստահությամբ։ Անշուշտ վստահությունը չափելի միավորներ չունի։ Այնուամենայնիվ բոլորս մեր առօրյայից անգամ գիտենք, որ առանց վստահության որևէ նոր գործ իրականություն դառնալ չի կարող։ Այն իրագործելու համար անհրաժեշտ է բազմաթիվ անհատների եւ կազմակերպությունների համատեղ ջանք։ Մեր կառավարությունը հնարավորություն է ընձեռում բոլորիս արդյունավետ համագործակցության նոր հիմքեր դնել հանուն մեր ապագա զարգացման։ Այս առումով ես ակնկալում եմ, որ կառավարությունը մատուցելու է որակյալ ծառայություն, լինելով ձեր վստահելի գործընկերը։ Վերջին տարիներին իրականացված հետևողական աշխատանքի շնորհիվ էապես փոխվել է Հայաստանի արտաքին տնտեսական միջավայրը։ Այդ աշխատանքի արդյունքում փոխվել են տնտեսական աճ ապահովող գործոնները, սակայն պետք է նշեմ, որ որոշ արտաքի մարտահրավերներ ի հայտ են եկել եւ զարգացել են շատ ավելի արագ, քան մենք հասցրել ենք դրանց հարմարվել։ Մի բան ակնհայտ է, մեզ անհրաժեշտ է զարգացման արագընթաց աճ։ Իսկ դա իր հերթին անհրաժեշտ է դարձնում տնտեսական զարգացման նոր շեշտադրումների որդեգրումը։ Ռեսուրսների արտաքին ներհոսքի նվազման պայմաններում գերակա է դարձել արտահանման միջոցով տնտեսական աճի խթանումը։ Առաջին քայլերն այդ ուղղությամբ արվել են արտահանման ուղղված քաղաքականության նախաձեռնմամբ։ 2015-2016 թվականների արդեն եղած տվյալներից կարելի է եզրակացնել, որ տնտեսությունն ունի որոշակի ներուժ այդ ուղղությամբ զարգանալու համար։ Արտահանման և ներմուծման հարաբերակցության 2016 թվականի հունվար-նոյեմբեր ամիսների ցուցանիշները թույլ են տալիս պնդելու, որ արտահանումը պետք է լինի այն շարժիչ ուժը, որ կապահովի հետագա արագընթաց տնտեսական աճ։ Այս ուղղությամբ, սակայն, հարկ է աշխատել և չապավինել միայն պետության ռեսուրսներին։ Կարևորագույն խնդիր է մասնավոր հատվածի ներուժի ամբողջական բացահայտումը, կառավարության կողմից որդեգրված պետականի և մասնավորի գործակցության բոլոր հնարավոր ձևաչափերի օգտագործմամբ։ Հարգելի տիկնակ և պարոնակ, Հայաստանի Հանրապետության մուտքը Եվրասիական տնտեսական միություն դյուրացրեց ապրանքների և ծառայությունների շարժը ավելի քան 180 միլիոն բնակիչ ունեցող շուկայում։ Սակայն, չնայած ակնհայտ առաջընթացին, մենք դեռևս շատ անելիք ունենք Հայաստանի արտահանման ներուժն ամբողջովին օգտագործելու համար։ Մեր գործարարներն ու պետական մարմինները միասին ձեռք-ձեռքի տված կարող են լուծումներ գտնել մեր առջև ծառացած խնդիրների համար։
Այստեղ ոչ միայն մեր պաշտոնյաների նախանձախնդիր եւ հետեւողական վարկն է անհրաժեշտ, այլ նաեւ գործարարի ստեղծագործական միտքը։ Մենք միասին պետք է առաջ քաշենք նոր գաղափարներ, իրականացնենք նոր շուկաների ուսումնասիրություն, ագրեսիվորեն թիրախավորենք այդ նոր շուկաները։ Այստեղ երևի ամենաունտունելին է ագրեսիվ բարի օգտագործումը, ուրիշտեղ ագրեսիվություն օգուտ չի տալիս։ Օրինակ, Եվրասիական տնտեսական միության շրջանակներում արդեն ձևավորված դեղամիջոցների միասնական շուկան լայն հնարավորություն է ստեղծում այդ ոլորտի հայկական ձեռնարկությունների, հատկապես պատշաճ արտադրական պրակտիկա ունեցողների համար։ Այժմ հարկավոր է, որ մեր արտադրողները խիստ առարկայական, հստակ խնդիրներ բարձրացնեն մեր կառավարության համապատասխան օղակների առջև, որպեսզի վերջիններս էլ աջակցեն հայկական արտադրանքի առաջխաղացմանն այդ ընդհանուր շուկայում։ Ասածս անհրաժեշտ է ոչ միայն այս ապրանքատեսակի եւ այս շուկայի համար։ Նմանատիպ հեռանկարները եւ հնարավորություններն բազմաթիվ են, ընդ որում ոչ միայն Եվրասիական տնտեսական միությունում, այլև այլ տարածաշրջաններում։ Մեր առաջնահերթ խնդիրն է ամրապնդել կառավարության եւ գործարար համայնքի փոխվստահությունը, նպաստելով մեր հայրենիքի զարգացմանը։ Ես շատ լավ գիտեմ, որ ձեզնից ոչ մեկը բաց ու շիտակ խոսակցությունից խուսափողը չէ։ Վստահ եղեք, որ իդեմս կառավարության դուք կգտնեք արժանի զրուցակից։ Հարկը միասնական ջանքերի համադրմամբ նոր հեռանկարներ բացել մեր երկրի համար։ Վստահ եմ, որ գալիք մի քանի տարիները մեզ համար բեկումնային են լինելու։ Ես ինքս լավատես եմ եւ ակնկալում եմ, որ դուք էլ լավատեսությամբ տոգորված աշխատելու եք հանուն մեր ընդհանուր ապագայի։ Հարգելի գործընկերներ, խոսքս ամփոփելով, սրտանց շնորհավորում եմ բոլորիդ ամանորի կապակցությամբ։ Առաջին հերթին բոլորիդ մաղթում եմ քաջ առողջություն եւ երջանկություն։ Ձեր ընտանիքներին մաղթում եմ արևշատություն եւ խաղաղություն։ Ձեր ձեռնարկներին մաղթում եմ հաջողություն, ձեր կազմակերպություններին համերաշխություն եւ, որ շատ կարեւոր է, կայուն շահութաբերություն։ Վստահ եմ, որ ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը մեր ընդհանուրի հաջողությունն է։ Շնորհակալ եմ, որ բոլորդ այստեղ եք, եւ սրտանց շնորհավորում եմ ձեզ նոր տարվա կապակցությամբ։ Շնորհակալ եմ։